Իսկ ինչ վերաբերում է այն հարցին, թե մենք կողմ ենք, թե դեմ ենք քվեարկելու, դեմ չեն կարող քվեարկել զուտ այն պատճառով, որովհետև օրենսդրական անվտանգության խնդիր ունենք եւ մինչեւ ապրիլի 15-ը պետք է ըստ էության այս որոշումը կայացվեր, բայց այստեղ խնդիր ունենք, պարոն Բատասյան, այն ժամանակ մենք որ նախագիծը բերեցինք ու նաև պատրաստ էինք համագործակցել, նաև հաշվի էինք առնում, որ կարող է նաև չհասցնենք ապրիլի 15-ին, ու այս ընթացակարգով գնալու պարագան չենք հասցնում, որովհետև ապրիլի 15-ից այս դրույթները ուժը կորցրած են համարվում, բայց այս օրենսդրական ակտը լավագույն դեպքում, եթե ընդունվի, ապրիլի վերջը ընկնում, ինքն հնարավոր է 15-օրյա ժամկետ, երբ որ չունենք որևէ կարգավորում տվյալ բնակավարում։ Խնդրում եմ նաև սրան ուշադրություն դարձրեք ու շուտ բերեք նախագծերը, եթե մեր հետ չեք ուզում համագործակցել։ Շնորհակալ։ Շնորհակալություն։ Ես, եթե թույլ տաք, ես ելույթով հանդես կգամ, տեսեք, իհարկե լավ որ ժամկետները միշտ մեջ միշտ տեղավորվում ես, բայց պետք է հաստատ ասեմ, որ վերջի շրջանում ընդհանրապես այն պրակտիկան սահմանական դատարանին կապված, պետք է նշեմ, որ ոչ միշտ է եղել այնպիսի դեպքեր, երբ որ ազգային ժողովը հասցել, որտեղ ազգային ժողովի ռիթմը սահմանական դատարանի ռիթմը այլ աշխատանքային ոչ է ենթադրում։ Հիմա, եթե ճիշտ եմ հասկանում, նախագիծը փոքր ավելի լայն է նրանից, ինչ ասել է սահմանական դատարանը, ինչը որոյցը մեկի կողմից արգելված չի եւ ընդունել է։ Խոսել եմ նաեւ այս ընթացքում եւ իրավապահ մարմինների ներկայացուցիչների հետ եւ դատավորների հետ եւ այլն, այդ խափան միջոցը վարույթ իրականացող մարմինների կողմից կիրառելու հետ կապված կարծես նաեւ կոնսենսուս կար, որովհետեւ շատ դեպքերում օրինակ սպասել դատարանի որոշմանը եւ այլն պրոբլեմատիկ է, բայց այո, ընդունում եմ նաև որոշակի մտահոգություններ, դրա համար ազգային ժողովում սահմանված է երկու ընթերցման միջոցով այս կարգի օրենքների ընդունման հնարավորություն, եւ գուցե այս պաշտպանելու հարակից զեկուցման հանդես եկած պարոն Բարդասյանի դիրքորոշումը քվեարկենք, առաջարկում քվեարկել կողմ այս նախագծին, հաշվի առնելով նաև սահմանադրական դատարանի դիրքորոշումը, եւ կարծում եմ, որ պարոն Սիմոնյանը կմիանաք այդ նախաձեռնությանը, եւ դրանից հետո առաջինից երկրորդ փորձենք իրոք հասկանանք գործնականում ինչ կարգի խնդիրներ հետ կարող ենք բախվել, որովհետեւ իրոք մի կողմից պետք է դարձնենք, պետք է համամուջ դառնա մեր քրեական դատավորության ինստիտուտների համակարգը 21-րդ դարի պահանջներին, մյուս կողմից իհարկե պետք է այնպես անենք, որ ունքի տեղ աշխին չանենք, ոնց որ ասում են, որ եւ չունենանք այնպիսի համակարգ, որը ավելի մեծ խնդիրներ է ստեղծում, բայց կարծես թե իրավապահ մարմինների մոտ եւ պաշտպանների մոտ այս հարցի վերաբերյալ կար փոխադարձ բռնում, եւ մենք համենայն դեպս այս փուլում կարող ենք համանապատակել սրանով, մենք կարող ենք ընդունել այս նախագիծը առաջին ընթերցմամբ, քննարկել այս հարցը նաեւ գլագումարնիստի ժամանակահատվածում, առաջին երկրորդ ընթերցման ժամանակահատվածում բերենք մեր մտածումները։ Կարևոր հարց է, որպեսզի իրոք չնսեմացվի գրավի ինստիտուտը որպես այդպեսին։ Կարևոր հարց է նաև այնպես անել, որպեսզի կոռուպցիոն ռիսկեր իհայտ չգան, երբ որ ոչ դատարանը կիրառում այդ միջոցը, խափան միջոցը, այլ վարույթ իրականացնող մարմինը։ Մենք եւս մեկ անգամ պետք է անկեղծ լինեմ, հա, եւ քաղաքական առումով ասեմ, որ վերջի շրջանում իհարկե եւ հասարակության մոտ եւ մեզ մոտ շատ դեպքերում կասկածեր առաջանում, նույնիսկ դատարանի կողմից կիրառված գրավի, չկիրառված գրավի, կիրառված գրավի չափի հետ կապված հարցեր են քննարկելուց էին։ Եվ ամենակարևոր հարցերից մեկն է, որ բարձրացնում են այստեղ զուգահեռ երկու ոչ իրարամերժ խափան միջոցների կիրառման հնարավորությունը։ Միջազգային փորձի մասով ԱՄՆ տարբեր նահանգներում խափան միջոցները զուգակցվում են, այսինքն այդ միջազգային փորձը ունենք հստակ, ու կարծում եմ նախագիծը ամբողջությամբ պատրաստ է նույնիսկ ընդունման համար, բայց բնականաբար չենք մերժում առաջինից երկրորդ ընթերցում ցանկացած առաջարկ, բայց պարոն Սիմոնյանի փաստարկին եմ, որ ես չէի ուզում անդրադառնալ սկզբից, բայց պետք է անդրադառնամ։ Պարոն Սիմոնյան, դուք ասում եք մեր հետ եթե չեք համագործակցում։ Դուք մեր հետ չեք համագործակցել նորից, որովհետև փոխնախարը զանգել է ձեզ, ասել է ձեր նախագիծը սահմանական դատանի որոշումից չի բխում, առաջարկում եմ հանել, մեր հետ աշխատել համահեղինակությամբ բերել, որը նույն ժամկետում էր լինելու, ինչ որ հիմա է։ Դուք ասել եք, չէ, եթե դուք դեմ եք, գրեք առարկություն, որ դեմ ենք։ Մենք գրել ենք առարկություն, որ դեմ ենք։ Մենք չենք կարա ձեր նախագիծը ձեր փոխարեն ներողություն, որ դա ասում եմ, որովհետև դուք եք այդ հարցը։ Ձեր փոխարեն չենք կարող գրել ու ասել, որ սա այն նախագիծն է, որը մենք համահեղինակությամբ ենք։ Ձեր նախագիծը տեքստային կարող ենք դնել իրար հետ համեմատել, նա ինչ նախագիծ էր, սա ինչ նախագիծ էր։ Նա ինչ հարց չէր կարգավորում, այս նախագիծը ինչ հարց էր կարգավորում։ Մենք
միշտ համագործակցությամբ տրամադրված ենք, ինչ վերաբերում է ժամկետներին, ամեն ինչ արել ենք, որ ճիշտ ժամկետներում լինի, հիմա էլ քննարկում ենք, կարծում եմ հնարավոր է ցանկության դեպքում նաև ապրիլի 15-ը միջև հասնել։ Շատ հագիրջ։ Ախր պարոն Բադեսյան, հիմա այսօր հերապահության խոսակցությունը չեմ վերցանելու, ասեմ ինչա խոսակցություն տեղի ունեցել։ Մեզ առաջարկել է հանել, որովհետև կառավարությունն է լիազորված այդ խնդիրը բերել և համաեղունակության հարց չի ծագել։ Որտեղ դուք պնդել եք, որ սամանդրական դատարանի որոշումի հետ կապված կառավարությունը պետք է առաջարկություն ներկայացնի։ Ես եմ առաջարկել համահեղինակությամբ ելնել, եթե մենք ենք բերել, միացեք մեզ։ Դուք ասել եք, չէ, մենք ենք բերելու, ուզում եք միացեք սկզբունքով։ Հիմա այսօր չեն վերցանելու ամբողջ հերապահության խոսակցությունը։ Ինձ թվում է, սա ես պետք է ստիպված պետք է լինեմ շատ հակիրճ հնարություն տամ պարոն Բադասյանը անդրադառնա, բայց ես հիշում եմ շատ լավ քննարկում պարոն Սիմոնյան եւ իրոք սամանդրական դատարանի որոշումների կատարման համար պատասխանատվություն է կրում, ով կառավարությունը, շատ բարի, բայց նաև դուք վերջպային կարեք նախագիծը հանեք և մենք ունենենք հակասամանդրական իրավիճակ, օրինակ, բայց խնդիրը հետևյալի մեջ է, պարոն Սիմոն, դուք շատ լավ գիտեք, որ մենք նախագծերը քննարկելիս այն չեն տարանջատում անդիմության և իշխանության կողմից ներկայացված նախագծերին, այլ անդրադառնում ենք դրանց ըստ բովանդակության։ Եթե միջ երկար մնաք, կտեսնեք, որ այդպես էլ կա։